Կառավարության հավանությունը տվեց Սյունիքի մարզի Կապան համայնքում համայնքի ղեկավարի արտահերթընտրություններ անցկացնելու մասին որոշմանը։ Ըստ այդ ընտրությունները տեղի կունենան ընթացիկ տարվա հոկտեմբերի 21-ին։ Գործադիրի որոշմամբ դրանց անցկացման համար Հայաստանի Հանրապետության 2018 թվականի պետական բյուջեով նախատեսված կառավարության պահոստայի ֆոնդից Հայաստանի Հանրապետության ոստիկանությանը հատկացվեց 3.610.000 դրամ։ Այն օրվանից, երբ Կապան համայնքի ղեկավար Աշոտ Հայրապետյանը հրաժարականի դիմում ներկայացրեց, Կապանում արդեն իսկ սկսեցին խոսել նոր ընտրության և համայնքի նոր ղեկավար ունենալու մասին։ Այս ընթացքում նույնիսկ հնարավոր թեկնածուների անուններ հնչեցին։ Ընտրակամբուն գործընթացը, սակայն, կմեկնարկի սեպտեմբեր ամսվա առաջին տասնորյակի ընթացքում, երբ կհրատարակվի ժամանակացույցը։ Կապան քաղաքում արտահերթ ընտրություն է կայանալու։ Դա կառավարության որոշումը ունենելու է էլի հոկտեմբերի 21-ին։ Ավականին ընտրված մարմին է, այն գործելու իր մինչև իր սահմանաժամկետը, այն կլինի 4 տարի հետո ընտրությունները, եթե այս ընտրությունների ժամանակ համայնքի ղեկավար ընտրվի, արդեն հաջորդ իր ժամանակացույցը ավելի շատ երկար է լինելու, քան ավականունը։ Ընտրությունները կանցկացվեն գործողորեն զգրքով, ասում է համար 35 տարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Սերգեյ Սարգսյանը։ Ընտրական օրենսգրքի վրա կատարում են աշխատանքներ, հիմնական փոփոխությունները հիմնականում վերաբերում է ազգային ժողովի ընտրություններին, այն կառավարության քննարկման կուսակցությունների փուլում է գտնվում, իմացած տվյալներով սեպտեմբերի վերջին հոկտեմբերին ամբողջական փաթեթը կներկայացվի ազգային ժողովը, որպես այնտեղ քննարկեն ու հաստատեն։ Մեզ մոտ ունելով սովորական ընտրություններ, ուղղակի ընտրությունները այն ժամանակ, որ միայն Կապան քաղաքում էր Կապային համայնքի, քանի որ խոշորացված են համայնքները, այն ընդգրկի վրա նաև գյուղական համայնքները, այսինքն ամբողջ համայնքով մեկ համայնքի ղեկավար են ընտրելու։ Ընտրությունների ընթացակարգը նույնն է, որևէ փոփոխություն չկա։ Ընթացակարգը նույնն է լինելու, տեղամասերն են ձևավորվելու, տեղամասային կենտրոնները, տիրապետողները նախնական ծուսակներն են փակցնելու, կայան առաջին նիստերը հանձնաժողովները ձևավորվելուց հետո 3 օրվա կտրվածքով, այն մնացած արդեն տեխնացիոնների թղթերը բերելուց հետո գրանցումն է կատարվելու, ուղղակի այստեղ խնդիրը նրանում է կայանում, որ ասենք արտահերթ ընտրության ժամանակ սեղմված է լինում, այս ժամանակացույցի մեջ ընդգրկված այն քարոզարշավի պահերը, այն մնացած ասենք պահերը մի քիչ սեղմ են ընդգրկվում։ Ասում են արդար ընտրություն է լինելու, դա նշանակում է, որ յուրաքանչյուր ընտրող կկարողանա քվեարկել իր նախընտրած թեկնածուի օգտին։ Սերգեյ Սարգսյանը լիահույս է, որ այս ընտրությունները կտարբերվեն նախորդներից։ Ունեմ եւ ակնկալիք եւ սպասելիք, անկարծես թե դրական լուծում է ստանում, ցանկալի է, որ մարդիկ իրենց զգացմունքներին տեր կանգնեն, ունենան իրենց ազատ քվեն որոշելու։ Ես տեսնում եմ այն նախադրյալն է, որ մեր Կապան քաղաքում դա կլինի։ Ցանկալի է, որ ունենեմ մրցակցություն, ցանկալի է, որ մարդիկ իրենց կարծիքը ունենան, հայտնեն, ցանկալի է միաժամանակ նաև արդար ընտրություն։ Հիշեցնենք, որ նախատեսվում է նոր ընտրական օրենսգրքի ընդունում, որին հաջորդելու է ազգային ժողովի արտահերթ ընտրությունները։